Chewy. Ah, she kind of smells. Boy. Aprilin. Եր գոր առաջ էր յոթը։ Ես էլ յոթից սկսեցի աշխատել։ Երևան քոչար փողոցն է։ Իսկ այս մեկը նախքին գումը, հիմա դարձել, հա, տաշիրա կոչվում առևտրի կենտրոն։ Այն շենքի տակ մի վախտ հայտնի շինարխանութներ, այ ժամը չասեցի։ Ցանցկես։ Ես էլ Սիլաչի հյուրանոցն է։ Ժողովրդի ասած գրզոյանց։ Սուրբյասյաններին եմ խոսքով։ Ստեղի հարկե։ Հա, մի վախ փոխեցին Սիլաչի սարքություն։ ՎՏԲ բանկ։ Յունի, հա, Ինեկո բանկ, ճիշտ է։ Եվ այլն, ես էլ նայեք, սենց իրիլեքը ինչ-որ փակել են, մի քիչ տեսքը, հա, տեսքի է եկի, մի բանի նման է դառել, չնայած այդ շենքը ինչ էլ չանես, բանի նման չի դառնա, իհարկե։ Գնանք հլ այն մեջտեղները։ Երևան քոչար փողոցը մի հատ ցույց տամ, այս շենքը արդեն մի քիչ վերևից ցույց տամ։ Արմեն, բայց այս փողոցը վերջի երևի 20 տարին են բացել, չկար չէ այստեղ փողոց։ Բաշա չեմ հիշում, ասա ինչ-որ փոքր-մոքր տներ էին, այո։ Կրիվոյի շարունակությունն էր, ես էլ դենց եմ մտածում։ Բայց համարձակ բաներ ես ասում, անայք։ Ես էլ գումը, հա, տաշիրը, այսինքն։ Հլա գնանք, ընդ ինչ-որ բասեին կար, չէ, ասոր։ Հա, բայց դա կարծա ոչ մի բան չէ, շատերվան բան չի երևում։ Դատել երկինքը ցույց տանք, բաց չի ձևավորած։ Լավ աշխատում քաղաքապետարանի զրեն, մի քիչ աղտը չի հասցնում, բայց ամպերը քաղաքին մի պլոխ։ Բայց ես շենքը նայում, առևտրի կենտրոն։ Ինչպես տեսքի է եկել, շատ քիչ տեսքի։ Անայ ջան, ճիշտ է, վերջի նորից ցույց է։ Ես դիմացից չես նայում։ Նայել եմ, այդտեղից սկսեցի կադրը։ Ես էլ քո խաթը։ Բայց մոտիկ է, ինձ կնայես։ Մի ամեն 10 քայլ ենք ու գնալուց պիտի այդ ինչ լավ ճիշտ կանգ առեն սարքել, որ առևտրի կենտրոնը շնչի։ Առանց կանգառի հասկացել եմ, խեղդվում է։ Մարդ չի գալի։ Անայ ջան, սխալվեցինք։ Չկա այստեղ ոչ մի շատրվան։ Ճիշտ ասած, ժամանակին կար։ Կար, հա։ Երևի որոշեցին, հա։ Ես սենց հարմար է, այդ շատրվանը պիտի մաքրես, խնամես, լվանաս, ջուրը փոխես։ Այս ծաղիկները սուս-սուս աճում են։ Էն էլ գումի շուկան է։ Վարդի դպեր են։ Մի օրը տեղ էլ պետք գնանք, գիտես։ Հա, ուզում ես գնանք, թե չէ, ուշ կնի։ Հակը։ Հա, շուկան փակվել է արդեն։ Այստեղ վարկեր են տալի, եթե դոլար եվրոն եք փոխում են։ Էն էլ են չինարի տեղը ինչա չեմ անում։ Հետաքրքիր քաղաք է Երևանը, պաշտորեն, չէ՞, այն վաղթ։ Ամեն տուֆտախանուկ պեսանդ հայտնի է քաղաքով մեկ։ Հիմա է համար քտրի տակ բացած խանութը չի իմանում։ Այսինքն այնքան էլ արագ փակվում են, որ իմաստ չունի հիշել։ Տիգրան մեծ փողոցը։ Հա, դե սովետի վաղթ։ 50 տարի նույն տեղը նույն խանութն էր։ Ոնց էլ չլներ, սա ճանաչում էին։ Վերջի վերջը։ Ուրեմն նայեք, այս Տիգրան մեծն է փողոտան, հա։ Այնտեղ այն մասից։ Այնտեղ իրան կտրում է, չէ՞։ Խորենացին է մի մոմենտ մտնում է Տիգրան մեծի մեջ, հետո սենց գալիս է Տիգրան մեծը, այս էլ Սիլաչի հյուրանոցն է, ու Տիգրան մեծը սենց շարնակվում է, ճյուղավորվում է ստեղ, էլի, իսկ Խորենացին այս սենց է գնում, մինչև, ուշ, Սարի թաղ ասենք, մինչև,
В общем, сливаются, как две реки. Բայց նոր մասնագետից բարձեցինք, որտեղ այդ խորենացի վրա մի անգամ մի հատ ֆիքստուր տղա ասեց Երևանի ամենաերկար փողոցն է, բայց այդտեղ մի հատ մասնագետ կար, այ երիտասարդը, քանի որ տաքսիի վարորդ ինքը ստույգ գիտեր, ասեց ոչ մի կասկած Արշակյանցն է ամենաերկար փողոցը։ Արշակունյաց։ Հա, ներողություն, Արշակունյացն է Երևանի ամենաերկար փողոցը։ Հենց որ այդ հարցը փակեցինք, հայեր։ Ողջույն։ Երջանիկ, դասեր ավարտած։ Դես 57 համարը ստեղ ակալ։ Հա, այստեղ կանգար էր, ես հիշում եմ, մենք մի… Այդ որ ուրա գնել 57-ը։ Նկարել էինք, այստեղ կանգար էր։ Հա, բայց ես ճիշտ ասած, հիշում եի, թե ստեղ բան է, ռայոններ ա գնում ստեղից, չէ, հա, սխալվելու։ Ինչ գիտեմ, ես 57-ը ուրա գնում։ Դա գնում Արչապուր։ Հա, ստեղից ռայոն չեն գնում, չէ, ավտոբուսներ։ Ռայոն կա, ստեղ կարիր։ Աշիր ստեղից։ Հա։ Ժամը 4-ին Աշիր է գնում։ Այսինքն գնանք նստենք մեքենա, տենանք մյուս տեղը որտեղ է քաղաքապետարանը մեզ նախատես է, կանգնենք նկարենք։ Մենք Վապշետը Նավանջան փողոց ենք մտադիր, բայց դե չենք շտապում առանձնապես։ Ես լույսը փոխվեց, անայդ, ես էլ եկել եմ փողոցի մեջտեղը, սկսվել եմ։ Հետ գնա։ Շուտ գնանք, հենց նոր լույսը տվեց, չեմ գնա շուտ, պրինցիպիալ։ Ող կարգին լույս տանի է։ Տղամարդկանց հագուստ մատչելի գներով։ Բերում եք ինչ, բարի մարդիկ են, մատչելի գներով են տալի։ Այնտեղ մի տեղ ամեր մեքենան, ասինքն հասկացաք, որտեղից սկսեցինք էլի նկարելը։ Տաք քարի հաց, լավաշ, պահանջվում է վաճառողուհի, ինչ ասում ես գրեին, պահանջվում են հաճախորդներ։ Եթե չէ, Unibank, Unibank բանկի մոտ։ Այդ այնում ես, չկա, չէ, աղբի բան։ Հա, ինչ դուրս ենք եկել, մեքենայից այսքան պատտվեցինք, հլը աղբի աման չենք հանդիպել, հա։ Այնտեղ կարծես։ Որտեղ։ Հա, հա, լավ, տեսա, բայց դե տես բան կլնես, եկա հրապարակում։ Բարձապտի մարդիկ ցած թափ են կարողա անգնեն ժամերով աղբաման մանգան։ Բայց հալ է կան, չեմ կարա քարնեն են աներ մեքենան, հետանք լրվանք, հետ գնանք։ Անգար երկրորդ, ստեղ տեղ կար, Տիգրան մեծ պողոտա։ Այ արջևում սենց շինարարություն է, երևի էլի առևտրի կենտրոն կլինի։ Այս մեկը ավարտեցին, Սուրքասյան ենք։ Այս կողմը սենց առաջ ու հարգսախ, զեղջերով, դեժանագին, մարդասեր խանութներն, ալգոն ինչ էր անեիք։ Ինչա։ Ալգո։ Չէ, այն ալդո է, շպոտեցի։ Ալդո է, ալդո։ Այն այդ շախ զեղծուր է։ Հիշում եմ են սովետական տարիները, որ ոչ ամեն ինչը տակից են ու դարվում։ Ենել պետք է ծանոթ ունենայի։
Հիմա յոզալ հասկացողությունը ոնց գորավայմատ։ Իսկ տակից առնելը։ Տակից առնելը։ Առնում էին այն սպարծանքով, որ քեզ տվեցին, ծախեցին, հարգեցին։ Հիմա ինչ, սա թափած ծուտակիցը։ Անդեղ Քարֆուր են բացել միջայլոց։ Ինչ? Քարֆուր։ Հա, Քարֆուրը բացել։ Մի տարի կլինի, չէ՞ արդեն։ Մի վաղ ինչ որ խոսում էին, որ Ալեքսանյանը խեղդել է, չեն կարում, բայց հիմա էլ… Հա, մի պահը տենց եղավ, բայց հետո Երևան մողում բացվեց։ Հա, այն վաղ բացվել էր, գնում ես, ես տեղավ չեմ, սա էլ Ռասիա մոլա, հա, կոչվում։ Հա, Ռասիա։ Հա, այսենց, ու մոտեցանք, հա, ստեղի միջալեց են… Հայտնի դատարանն է որ։ Հա, Էրիկը ստեղ գիտեց։ Անընդհատ դատեր են առնում։ Դատարան։ Ոնց է կոչվում, կենտրոն և նոր Մարաշ, չէ՞ ոնց որ։ Հա։ Ասեմ, ընդհանուր այս 20 տարվա մեջ դատարաններին լավ սենց շենքեր կառուցեցին բոլորին։ Եթե հինում մնացին, լավ վերանորոգեցին շատ։ Աշխատավարձներն էլ շատ լավ բարձրացրեցին։ Այնտեղ է Կրիվոյը։ Հա, Կրիվոյը ընդեղ։ Այսօր չենք մտնի Կրիվոյ, եթե նայս չենք հեռանաշած։ Ուսենց գնանք ես փողոցով։ Իսկ դավեց։ Հա, այդ Սպայկայի տնօրենին, հա։ Ստեղ էր այդ դատարանում էր այդ սաղ պատմությունը։ Հա, այս դատարանի դեմն էր, էլի։ Հա, ժողովուրդը որ հավաքվել էր, հա։ Մերոնք երևի տեսած կլնեն YouTube-ով, ի՞նչ կա։ Հիմա շուրջան մի հատ էլ նայեն։ Մարդիկ ավելի շատ տեղեկություն ունեն դատարանի վրա։ Հա, արտասահմանում։ Ամեն ինչը նայում են, ամեն ինչը։ Հա, ես այդ դատարանը տեղյակ եմ։ Պահանջվում է տաքսի վարորդներ։ Եվ որ պահանջվում է, այնա ով գալիս է, փողոցները գիտի, չգիտի, վռազում կունենա։ Եթե փողոցը փող գիտի, բայց եթե վարել չգիտեն, այդ ասարսափելի։ Հետաքրքիր է, հիմա էլ են վաճառում այդ վարորդական իրավունքները, թե։ Ոնց, հեղափոխություն են կարողանա, կորացուկ ես։ Եվ որտեղ սաղ մոռանան, այնա կաշարկը չի վերանա։ Դա հիշել անընդհատ։ Ես ա, մի հատ մխրճվենք այս ժողովրդի մեջ։ Ահա, ուղի ինչքան մեքենա։ Չէ, այդքան շատ չի ես մասի, տաքսիները բոլ։ Մի քիչ էլ եկեղեցին նայենք, հա, լավ արևով լուսավորված է։ Զորավար Անդրանիկը, երկու ձի վրա, ստեղ, հեսա մի հատ է ստեղա, ֆուդ կորտ, այդ մարդ, արդեն վաղն է այդ խոսքը սովորենք, սաղ քաղաքը ֆուդ կորտ, դա մենք հլը ֆուդ կորտ, են անայք ինչ, լուսավորություն, ես սիրուն ամպնել, կանտնացրել է գլխի վերևը։ Ոյ։ Ինչ է, մրջունները գործ են անում։ Բայց ես ճանջեր են ինչ-որ, տես հետներն են։ Ճանջերին սատկացրը տանում են ուտեն։ Ուրեն, ուր այս սատկացրին, շարժվում են նորմալ։ Անայի ջան, այդ մրջունն է, ճանջին գրկե տանում է։ Վերկու։ Իսկ կկրս դաս է անսում, որ շատանակագույն մրջունները սարչում են ձմերը, իսկ սև մրջունները չեն սարչում։ Միրիկը, բիալոգիայի դասատու ես դարը։ Ասենք ձեր սաղ ընտանիքը բիոլոգի ենք, ավադյոլ ես արդեն փոխել։ Այդը սազել է ցելևիշկային է մի հատ խաչ դնել, ինչը։ Ինչ ասել, միշտան խանգարում։ Խաչով են առանց խաչը։ Հա, եկեղեցին հլը չէին սարքել, իշկենք կար։
Լավ, անայ, տարի գնանք ստեղից, մենք հլը հայքին պտի կշենք։